Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք բարձրագույն որակավորման կոմիտեի նախագահ Կարեն Քերյանին։ Բարև ձեզ, պարոն Քերյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք բարձրագույն որակավորման կոմիտեի ընթացիկ տարվա աշխատանքներից, կխնդրեմ պարոն Քերյանին ամփոփել արդյունքները, այնուհետև կանդրադառնանք առաջիկա ծրագրերին։ Հանդրեմ պարոն Քերյան, ինչպիսին էր տարին բարձրագույն որակավորման կոմիտեի համար և ինչ առաջնահերթ հարցեր կառանձնացնեք, որոնք ձեր ուշադրության կենտրոնում են եղել կոմիտեի նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ մի փոքր ներկայացնեմ այս վիճակագրությունը այս և նախորդ տարիների։ Այս տարի հաստատվել է ընդհանուր թվով 171 տեխնոարծական ու դոկտորական աստիճաններ, ու դրանցից տեխնոարծական են 154-ը, իսկ 17-ը դոկտորական։ Այդ 154-ն էլ, եթե բաժանենք բնական և հասարակական գիտությունների թևերի, կտեսնենք, որ 61-ը բնական գիտությունների թևում են եղել, իսկ 93-ը հասարակական գիտությունների թևում։ Ասեմ, որ նախորդ տարվա նկատմամբ որոշակի աճ է եղել, ու չնայած դրան պետք է ասել, որ ընդհանուր թվով մեր պաշտպանությունների թիվը բավականին նվազել է, նախկինում եղել է չափազանց շատ, մի 6-7 տարի առաջ մոտ 600 պաշտպանություն է եղել տարեկան կտրվածքով, հիմա պաշտպանությունների թիվը ըստ էության 4 անգամ նվազել է, ու այս պահին մեր ունեցած պաշտպանությունների քանակը նույնիսկ բավարար չի գիտնականների սերնդափոխության ու պրոֆեսորյա դասախոսական անձնակազմի համալրման համար։ Իսկ աճը 2020-ի համեմատ ինչով էր պայմանավորված, ինչ միտում եք նկատում։ Աճը փոքր է, այնպես որ միտումներ դրա մեջ չարժի փնտրել, ընդամենը 10-ի կարգի է փոխություն է եղել, բայց կարծում եմ, որ մոտակա տարիներին պետք է այնպիսի քաղաքականություն որդեգրել, որի հետևանքով պաշտպանությունների քանակը կաճի ու մենք կունենանք հնարավորություն ավելի մեծ գիտնականների բանակ ունենալու կամ գիտնականների բանակը համալրելու համար։ Իսկ եթե համեմատում ենք 6 տարվա կտրվածքով ցուցանիշները, նկատեք, որ 4 անգամ նվազել է։ Այդ դեպքում ի՞նչն է խնդիրը։ Ոլորտի նկատմամբ հետաքրքրությունն է պակասել, թե խստացվել են կանոնները, փոփոխությունները կարա եւ հասանելի չի շատերին։ Նախ պետք է ասել, որ դոկտորականների առաջադրվող պայմանների փոփոխություն եղել է 2015 թվականին, եթե չեմ սխալվում, ու 18 թվականից ի վեր դոկտորականների համար պայման է դրված, որ պետք է ունենան Web of Science ու Scopus տպագրություններ, դոկտորականների թիվը նվազել է, բայց այս տարի ի դեպ նախորդ տարվա նկատմամբ ըստ էության 2 անգամ դոկտորականների պաշտպանության աճը գրանցվել, ինչը շատ ուրախալի է։ Մյուս կողմից պետք է ասել, որ ասպիրանտների տրվող ասպիրանտական տեղերի քանակով է որոշվում ըստ էության նաև ելքը։ Եթե շատ ասպիրանտական տեղեր տրվեն, կարող են նաև շատ պաշտպանություններ լինել, բայց բնականաբար եղած պոտենցիալից էապես ավելի շատ ասպիրանտական տեղերին տրամադրումն էլ կարող է բերել որակի էապես նվազմանը։ Այսին, այդտեղ շատ կարևոր է հետևել ունեցած պոտենցիալը լիարժեք օգտագործելուն։ Եվ այս սերնդափոխության խնդրի լուծման համար ի՞նչ եք առաջարկում, քանի որ մի կողմից ասացիք, եթե տեղերն ավելացնենք որակի վրա կազդի, մյուս կողմից էլ այլ խնդիր մատնանշեցիք, որն եք ոսկե միջին լուծումը որն եք համարում։ Այս պահին քննարկումներ գնում են կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունում, և կարծում եմ, որ մոտակա ժամանակներում հնարավորություն կունենանք ասպիրանտական տեղերի շատացման, որը որ կբավարարի
սերանդափոխության համար։ Եվ աշխատանքների որակից խոսեցիք, ինչ ուսումնասիրություններ ունեք այդ ուղությամբ եւ մեր գործընկերներից եկած հարցին որպես շարունակություն, ինչպես կգնահատեք այսօր գրվող գիտական աշխատանքների որակը, առհասարակ դրանք ինչ արժեք են ներկայացնում։ Որակի հետ կապված ասեմ հետեւյալը, տեխնազուական ատենախոսություններին առաջադրվող պայմաններում այս պահին երկու հնարավորություն կա, ունենալ առնվազն 3 հոդված, որից մեկը կլինի Web of Science կամ Scopus-ում ընդգրկված պարբերականներում, կամ 6-7 հոդված, որոնք ընդունելի են Բոկի կողմից։ Այս պահին, եթե նայում ենք բնական գիտությունների թևում, տեսնում ենք, որ պաշտպանած ատենախոսությունների մոտ 65%-ը բավարարում են առաջին պահանջին, այսինքն ունեն Web of Science կամ Scopus-ում ընդգրկված պարբերականներում տպագրված հոդվածներ, իսկ եթե նայում ենք հասարակական գիտությունների թևին, այդ տոկոսը էապես նվազում է 2-3% է կազմում տեխնազուականների համար, դոկտորականների համար բնականաբար ըստ էության բոլորը ունեն Web of Science ու Scopus տպագրություններ, եթե շատ շուտ չի թեման հաստատվել։ Ձեր նշած վիճակագրական տվյալներից երևում է, որ հասարակական գիտությունների թևը շատ ավելի ակտիվ է պաշտպանությունների գծով, ինչով է պայմանավորված ձեր, ինչու են հետաքրքրություն հենց այս ուղղության վրա։ Կարծում եմ դրա համար պատճառները շատ են, բայց այստեղ պետք է նաև հասկանալ, թե մեզ որ ուղղությամբ ինչքան շատ մասնագետներ են հարկավոր ու դրա համար համալիր ուսումնասիրություններ են պետք, որոնք նաև ցույց կտան, թե ասպիրանտական տեղերը որ ուղություններով պետք է բաշխել, ինչպես է պետք բաշխել, ու նաև շատ կարևոր է, որ որակական պահանջների փոփոխություն արվի, որտեղ ինչպես տեսնում եք, երկու հնարավորություն կա, բնական գիտությունների թևում ըստ էության շատերը ցանկանում են ունենալ Web of Science ու Scopus-ում տպագրություններ, հասարակական գիտությունների թևում այդքան էլ դա չի ստացվում։ Այսինքն պետք է աստիճանաբար պահանջները փոփոխվեն ու աշնանաշնորհման կանոնակարգում էլ բավականին փոփոխություններ անելու կարիք կա։ Մեկը հենց պետք է լինի ըստ էության Web of Science ու Scopus թեմաներում տպագրություններ ունենալու տեխնոլոգիականը պաշտպանելու համար այդպիսի տպագրություններ ունենալու պահանջը։ Շատ լավ։ Ինչ քայլեր են ձեռնարկվում հայցորդի պաշտպանվածությունը ապահովելու եւ գործընթացը թափանցիկ դարձնելու համար։ Այս պահին ասեմ, որ հայցորդները բավականին ազատ են, այսինքն հնարավորություն կա հայցորդի ցանկության դեպքում մեկանգամյա խորհուրդ ունենալու, բայց եթե նայում ենք, թե որքան են եղել դեպքերը, երբ որ տվյալ թվանիշով, այսինքն տվյալ մասնագիտությամբ եղել են մասնագիտական խորհուրդներ, ու չնայած դրան հայցորդները ցանկություն ունենում է այլ խորհրդում պաշտպանելու, այլ մեկանգամյա խորհուրդներում, դրանք մատերի վրա հաշված օրինակներ են ու շատ եզակի դեպքեր է, այսինքն հասկանալի է, որ դրա անհրաժեշտությունը ըստ էության մեջ չի ու այդ առումով եւս մեկ անգամ ցույց է տրվում, որ թե ազատությունը ունեն հայցորդները եւ թե մասնագիտական խորհուրդները, այսպես ասած, ընդհանուր առմամբ առողջ մտնոլորտ տիրում է, որ անհրաժեշտություն չի առաջանում շատ մեկանգամյա խորհուրդներ ստեղծել։ Իսկ թափանցիկության առումով։ Թափանցիկությունը մեր բոլոր պաշտպանությունները բացառապարակային պաշտպանություններ են, ինֆորմացիան նախորոք տեղադրվում է ոգի կայքում, այն յուրաքանչյուր մասնագետ եւ ոչ միայն կարող է ներկա գտնվել պաշտպանությանը, իր հարցերը ուղղել եւ այդ իսկ առումով թափանցիկությունը ունենք։ Իսկ այս առումով ինչ որ անելիքներ կան, կամ զարգացնելու գործընթացը, կամ համալրելու ինչ որ այլ մոտեցումներով։ Շատ կարևոր է հնարավորություն ստեղծել on-line
պաշտպանությունները անելու ինստիտուցիոնալ մակարդակով, այսինքն COVID-ի հետ կապված մենք տեսանք, որ բազմաթիվ խնդիրներ են առաջանում ու որոշակի դեպքերում online-ը եղել են պաշտպանությունները, բայց մասնագիտական խորհրդի անդամները շատ լավ կլինի, որ հնարավորություն ունենան online մասնակցելու, այդպիսով նաև ներգրավելու արտերկրում գտնվող մեր հայրենակիցներին բուն պաշտպանության գործընթացի մեջ, թե որպես մասնագիտական խորհրդի անդամ, թե որպես ղեկավար կամ համաղեկավար, թե որպես ընդդիմախոս, այսինքն օգտվելով տեխնոլոգիական հնարավորություններից կանոնակարգերը փոփոխել այնպես, որ հնարավորություն ունենանք այդ ամբողջ գործընթացը online տիրույթում անելու ու շատ ավելի մոբիլ լինելու։ Ինստիտուցիոնալ ասլով ի՞նչ նկատի ունեք, ի՞նչ չկա հիմա, որ առաջիկայում նախատեսում եք անել։ Այսպես ասած, օրինակ, մեկը ընդդիմախոսներից երկուսը դոկտորական պաշտպանության դեպքում պետք է ներկա գտնվեն։ Բայց եթե հնարավորություն լիներ online մասնակցելու, այդ դեպքում համ աշխարհագրությունը կարող էր ավելի լայն լինել ընդդիմախոսների եւ ավելի հեշտ լիներ նրանց մասնակցության կազմակերպումը։ Գիտական կոչումների շնորհման կարգի փոփոխությունների գործընթաց էր սկսվել, ասացեք խնդրեմ ինչ այն ենթադրում եւ աշխատանքները որ փուլում են։ Կոչումների կարգում փոփոխությունները հիմնականում վերաբերում էին հստակեցումներին եւ այն կետերը, որոնք որ երկու ձևով էր հնարավոր մեկնաբանել, այնպես փոփոխվեին, որ հնարավորինս քիչ երկրորդ կարծիք տալու հնարավորություն տային։ Այսինքն մեկը փոփոխությունը վերաբերվում էր ծանրաբեռնվածությանը տվյալ դասախոսի բուհում, որ 150 ժամ գոնե ծանրաբեռնվածություն ունենա տարական, երկրորդը նաև վերաբերվում էր այն տեխնացուներին, գիտության տեխնացուներին, ովքեր որ ցանկանում են պրոֆեսոր դառնալ, այդտեղ էլ որոշ հստակեցումներ էր արվում նրանց գիտամանկավարժական ստաժի հետ կապված, ու այս պահին կոչումների կարգի հետ կապված փոփոխությունները փոփոխություններով դիմել ենք վարչապետի աշխատակազմ, ըստեյության վերջին փուլին ենք մոտենում։ Ինչ հստակեցումներ են, կասեք, ինչ եք առաջարկում։ Այդ երկու հստակեցումները, օրինակ, օրինակ 150 ժամը ինչ պիտի լինի։ Գոնե 150 ժամ պետք է տարական ծանրաբեռնվածություն ունենան։ Այս պահին կոչումների կարգում գրված չի, մյուս կողմից հասկանալի է, որ չի կարող դասախոսը դիցուկ 2 ժամ տարական ծանրաբեռնվածությամբ դիմի դոցենտի կամ պրոֆեսորի կոչում ստանալու համար, հա, անտրամաբանական կլինի դա, բայց լավ կլինի, որ կարգում էլ դա նշված լինի, կամ մեկ այլ կետ կար, որը որ էլի տարբեր կարծիքների տեղիք էր տալի, այդ կետում էլ ինչպես նշեցի, տեխնացուները, որոնք որ դիմում էին պրոֆեսորի կոչումը ստանալու համար, տեղ էլ հելի որպեսի նաօրինս երկրորդ կարծիքները վերացնենք, հստակեցումները արվում շատ շատ կետերում։ Հաջորդը, դուք նախատեսել էիք վերանայել ԲՈԿ-ի գիտական պարբերականների նկատմամբ քաղաքականությունը, ինչ արդյունքներ կան այս ուղղությամբ։ Արդեն նախաձեռնել ենք հանդիպումների շարք, ստեղծյալ հանդիպումները ավարտվել են, 5 հանդիպում է եղել մեր պարբերականների խմբագիրների հետ, որոնց ընթացքում քննարկել ենք նախատեսվող պայմանները, ԲՈԿ-ի կողմից առաջադրվող պայմանները, ԲՈԿ-ի ցանկում ընդգրկվելու համար, ու փորձել ենք նաև այդ հանդիպումները օգտագործել լավ փորձով միմյանց հետ կիսվելու համար, թե այն խնդիրները, որոնք որ մեր պարբերականների խմբագիրները առնչվում են այդ խնդիրները բացահայտելու համար, ու ասեմ, որ ընդհանուր առմամբ այն պահանջները, որ մենք դնում էինք ու դնելու ենք, ընդունել էին պարբերականների խմբագիրների հետ, պայմանները ըստ էության բխում են
որակյալ, պարբերական ունենալու ու դրան ձգտելու ըստեյության հետևանք են դառնում այդ պայմանները։ Այսինքն, եթե ուզում եք որակյալ լինի պարբերականը, բնականաբար կուզենաք, որ ձեր խմբագրական կազմում ընդգրկված ունեն մասնագետներ, ովքեր web-ով science-ը սկոպուսում ունեն տպագրություններ, ովքեր շատ այլ պարբերականներում ներգրավված չեն, այսինքն կարող են ձեր պարբերականի մեջ ավելի շատ ժամանակ ներդնել ու ավելի արդյունավետ լինել։ Դրա այդ մեկտեղ նաև կարևոր է, որ որոշ թվով գրախոսություններ արտերկրից լինեն, ինչպես նաև խմբագրական խորհրդի անդամները, որ ոմանք լինեն արտերկրից։ Նաև որոշ պայման կա օտար լեզվով կամ անգլերենով հոդվածներ ունենալու պարբերականներում, որպեսզի նյութի գոնե մի մասը հասանելի լինի ավելի լայն շերտերին, քան միայն Հայաստանի մասնագետներին։ Դրա հետ մեկտեղ նաև կարևոր է, որ որոշակի շատ պարզ պահանջներ, բայց և իսկ մինչև հիմա չտրված լինեն, օրինակ կառուցվածք ունենա հոդվածը, այս պայդրությամբ կարող է հոդվածը ենթաբաժիններ չունենա, այսինքն մեկ վերնագիր ունենա և ոչ մի բաժաններ չունեն։ Նույնն է թե, որ ոնց որ մենք մտնենք մի 1000 մետր քառակուսիանոց տարածք ու ոչ մի պատեր չունենանք, ու ինչ-որ մի տեղ խոհանոցը լինի, այսինքն ինչ-որ մի տեղ նախատեսված լինի ուտելու համար, ինչ-որ մի տեղ նախատեսված լինի հյուրերին ընդունելու համար, բայց ոչ հյուրասենյակ ունենանք, ոչ ճաշասենյակ ունենանք, խոհանոց ունենանք, այդ խնդիրներ են։ Իսկ ընդհանուր առմամբ կոնսենսուս կա, ոչ մի խնդիր չկա, փոփոխությունները ներկայացված են, ընդունելի են։ Առաջիկայում արդեն պահանջները կուղարկվեն խմբագիրներին ու դրան համապատասխան արդեն շատ մոտ ժամանակներում կունենանք հրամանը, որով կասենք, թե 2022 թվականին մեր պարբերականները ինչպիսի պայմանների պետք է բավարարեն, որպեսզի արդեն 23 թվականին ընդունվեն հոգի ցանկում։ Այսինքն պահանջները աստիճանաբար են փոխվելու, այսինքն ցանկություն չկա շատ խիստ պահանջներ դնելու, բայց երբ որ մենք աստիճանաբար որակին միտված պահանջներ դնենք, 5 տարի հետո փոփոխությունը հաստատ լավ կզգանք։ Շատ լավ, ոլորտի խնդիրներից հաճախ առանձնացնում է գրագողությունը, ինչ լուծում եք առաջարկում այս խնդրի ուղղությամբ, և մեր գործընկերներից եկած հաջորդ հարցը այս համատեքստում, եթե կարելի հնչեցնեմ, գումարով գիտական աշխատանք գրելուն է ուղված, ինչ եք կարծում, օրենքը օգնել է ամբողջովին պայքարել այդ երևույթի դեմ, արդյոք այսօր այլևս գումարով, զարտուղի ճանապարհներով չեն գրվում գիտական աշխատանքներ, ինչ տվյալներ, վիճակագրություն ունեք։ Գրագողության հետ կապված ասեմ, որ մեկ իրավական դաշտի փոփոխության անհրաժեշտություն կա, այսինքն աշտանազարգման կարգի մշակում, որը հնարավորություն կտա նույնիսկ պաշտպանությունից հետո տարիների ընթացքում, 6-10 տարվա ընթացքում, եթե հայտնաբերվի գրագողություն, հնարավոր լինի աշտանը զրկել, ինչպես վարորդական իրավունքն է, վարորդական իրավունքից զրկելու կարգ կա, նույնքերպ էլ գիտական աստիճանը աստիճանի զրկելու կարգի անհրաժեշտություն կա, այդ նման պրակտիկա Ռուսաստանում արդեն ներդրված է, քանի տարի մեր մոտ էլ պետք է աշխատանքներ կատարենք այդ ուղղությամբ, որ գալիք ապագայում ունենանք այդպիսի կարգ։ Դրա հետ մեկտեղ իհարկե շատ կարևոր է գրագողությունը բացահայտող ծրագրի արդիականացումը և ավելի լայն շերտերի համար հասանելի դարձնելը, օրինակ նաև պարբերականների համար հասանելի դարձնելը, որպեսզի ոչ թե ամենավերջին կետում, երբ որ պաշտպանությունը արդեն կայացել է, ատենախոսությունը արդեն գրվել է և եկել է բոկ, այդ ժամանակ ստուգենք ու բացահայտենք, որ գրագողություն կա, այլ նույն պարբերականներն էլ հնարավորություն ունենան հոդվածը ընդունելի ստուգելու, հասկանալու արդյոք
այդտեղ որոշ էլեմենտներ կան, թե չէ, որտեղ հասկանալի է, որ դժվար է բոլոր աշխատանքները հիշել եւ հասկանալ, թե արդյոք գրագողություն կա, թե չկա։ Այսինքն պետք է օգտագործել տեխնոլոգիաները ու հնարավորինս լայն։ Այդ ուղղությամբ էլ որոշ աշխատանքներ արվում են։ Իսկ իրավական լուծումների հետ կապված, որ դուք նշեցիք, դա ձեր առաջարկն է, դուք եք հանդես գալու այդ փոփոխությունների համար։ Դա կառավարության միջոցառումների ծրագրումներ արված է մի կողմից, դա բոլորի կողմից առաջադրվել է, նաև դրանից անկախ, նաև օրենքում բարձրագույն կրթության եւ գիտության այդ կետը կա։ Այսինքն իհարկե մենք տեսնում ենք, որ բարձրագույն կրթության եւ գիտության վերաբերյալ օրենքը արդեն քան տարի է, այսպես ասած, քննարկման փուլում է եւ հուսանք, որ շուտով այդ օրենքը կընդունվի, բայց այդ օրենքի ընդունվելուց անկախ էլ միևնույնն է, մենք նախապեսում ենք այդ աշխատանքները ու կառավարության միջոցառումների ծրագրում այդ կետը ֆիքսված է։ Ձեզ դա ինչ կտա, ընդհանուր մենք ինչ ենք ակնկալում։ Ըստ էության դա զսման մեխանիզմ է։ Այսինքն մենք չենք ակնկալում, որ այդ կարգը գիշեր ցերեկ պետք է օգտագործվի, այսինքն պետք է հազարավոր կամ հարյուրավոր դեպքեր ունենանք, որ դիմելու են աշխանազերկման համար։ Փոխարենը պարզապես այն հայցորդը, որը որ ունի խնդիր, կհասկանա, որ եթե նույնիսկ հիմա հաջողացնի պաշտպանել ու չբացահայտվի այն խնդիրները, որոնք որ առկա են ատենախոսության մեջ, դա կարող է բացահայտվի 5 տարի հետո, ու այդ ժամանակ եւս հնարավորություն կլինի գիտական աշխանի ձեռքելու, ինչը հաստատ մտածելու տեղիք է տալու։ Այսինքն դա պարզապես զսպող միջոց է։ Իսկ ծրագրերի կախարդելիչ էլի։ Իսկ ծրագրերի արդիականացման ուղված աշխատանքները, դրանց պարբերականների հասանելիության աշխատանքներ, դրանք արվում են գործընթացների մեջ, թե հերակալ նպատակներ։ Նոր այդ գործընթացները սկսվում են։ Իսկ դուք ունեք վիճակագրություն, օրինակ տարվա կտրվածքով գրագողության քանի դիմում եք ստանում կամ քանի ուսումնասիրություն եք անում։ Եվ եթե կարելի է շահառուցի ներողություն ընդունում, նաև երբ տապալվել է այսպես բացահայտումներ եք եղել, ունեք վիճակագրություն։ Վիճակագրությունը այդպեսին չեմ կարող ներկայացնել։ Տապալման դեպքերի մասին կամ այդպիսի դեպքերի մասին բավականին քննարկումներ եղել են, ու եթե կարծում եմ, որ տեղյակ եք, այստեղ իհարկե շատ կարևոր է մի քանի հանգամանք։ Մեկը, որ ի վերջո, եթե նույնիսկ ինչ-որ մեկը հաջողացնում է, եթե դա հաջողություն է, էլի, պաշտպանել, միևնույն է, մասնագիտական տիրույթում ընդունված չի լինում։ Այսինքն դա նման է հետևյալին. Մենք մեր տանը ունենք համակարգիչ, մեկը համակարգիչը օգտագործում է ծիծուկ խաղալու համար, մեկ այլ մարդ այնպիսի տեխնոլոգիա է մշակում, որը աշխարհը փոխում է, ու դրա հետևանքով էլ նաև միլիոնավոր դոլարներ է աշխատում։ Այսինքն շատ կարևոր է, թե դուք եղածը ինչ նպատակով եք օգտագործում։ Եթե դուք ընդհանրապես օգտագործում եք որպես խաղալիք, դա ձեզ ոչինչ չի տա։ Եթե դուք դրա վրա ինչ-որ բաներ եք կառուցում, փիլիսոփայությունը ապես փոխվում է, ու արդյունքներն էլ եւս։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ, թե մարդը ինչ է հետապնդում ու ըստ դրա որտեղ է հասնում։ Օրինակ մենք հիմա ասում ենք, որ մեր երկու շատ պետք են բնագիտական առարկաներից,
այնտեղ կապում ենք եւ այս պատերազմը ցույց տվեց, որ մենք տեխնիկական, բնագիտական եւ ավելի շատ հումանիտար է եղել ոչ թե հիմա։ Ո՞նց է սխալվում, դուք կարող եք ինձ ուղղել։ Ես այսպես ասեմ։ Նախ բնական գիտությունների թևում տեխնիկական գիտությունների ու ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածուներն են ավելի շատ մասը կազմում, իսկ հասարակական գիտությունների թեմում տնտեսագիտությամբ ու իրավաբանությամբ պաշտպանություններն են, այդ ուղություններով են պաշտպանությունները ավելի շատ, քան մնացած ուղություններով։ Շատ կարևոր է միջգիտակարգային հետազոտությունների ավելացումը, ու դա, այսպես ասած, նաև մշակույթի հետ կապված տարբեր հարցեր կան։ Այսինքն, օրինակ, մենք շախմատ խաղալուց լավ ենք, բայց այլ թիմային խաղերից գուցե այդքան հաջող չի ստացվում, բայց թիմային աշխատանքը շատ-շատ կարևոր է այսօր, այլ անհատները առանց թմի շատ մեծ արդյունքների չեն կարողանում հասնել։ Անհատները իհարկե մեծ փոփոխություններ բերում են ու անհատների վրա շատ բաներ կառուցվում, բայց եթե դա ինստիտուցիոնալ մակարդակի վրա չի բերվում, չի համակարգ սարքվում դրա տակ, ապա շատ հեշտ այդ ամեն ինչը կարող է փլուզվել։ Շատ կարևոր է, որ թիմ լինի, գաղափարակիցներ լինեն, մարդիկ, ովքեր որ դա այդ արժեքները կիսում են ու այդ արժեքները ստերության տարածվում են։ Որտեվ եթե մենք մենակ դիցուկ ինչ-որ արժեքի կրողը ես եմ, եթե ես հիվանդացա կամ իմ հետ ինչ-որ մի դժբախտ պատահար եղավ, ինչ պետք է զուտ դրա պատճառով այն միտքը, որը որ կարևոր է, կյանք չստանա։ Չէ, շատ կարևոր է, որ այդ հնարավորինս լայն շրջանակ դրանով անհանգստացած լինի, որոշակի աշխատանք անի այդ ուղությամբ, ու թիմային աշխատանքը դա շատ կարևոր է։ Այստեղ աշխատել, թե այստեղ տպվել։ Այստեղ աստիճան ունենալ։ Շատ կարևոր է, որ այն աշխատանքները, որ մենք անում ենք, առհասարակ համատենք աշխարհի մակարդակով, որտեղ եթե դուք համատում եք շատ փոքր խմբի հետ, այդ ժամանակ կարող է ստացվի, որ դուք շատ լավ աշխատանք եք անում, այնինչ եթե նույնիսկ, չգիտեմ, տարածաշրջանի մակարդակով նայեք, ել չեմ ասում ամբողջ աշխարհի մակարդակով, դուք հասկանաք, որ դա հազարիորդ տեղում է գտնվում։ Այսինքն, կարևոր է, որ աշխատանքները, որ արվում են, դա կամայական բնագավառին է վերաբերում, կարող է նույնիսկ հաստոխությանը վերաբերվի, նույնիսկ լվացք անելում, եթե դուք դեռ գետի մեջ եք գնում լվացք անում, այնինչ տեխնոլոգիաներ կան, որը հնարավորություն են տալի, հա, այդ լվացքը այլ կերպ անել, ու դուք այդ տեխնոլոգիաներից չեք օգտվում, նշանակում է ձեր աշխատանքը կարող է շատ ավելի քիչ արդյունավետություն ունենա, ու դրա հետևանքներն էլ ևս արդեն կլինեն։ Այսինքն, այն ինչ որ արվում է, կարևոր է նաև նպատակ ունենալ անել ինչ որ չափով ավելի լայն մասշտաբով, քան հենց բուն մեր Հայաստանը, չնայած որ կարևոր է, որ նաև այն ինչ որ անում ենք, որ հենց Հայաստանին էլ նաև նպաստավոր լինի։ Ինչ
Բայց դուք այդպեսի միտում տեսնում եք, որ այստեղի մասնագետներն ավելի շատ ձգտեն դրսում տպագրվելու, քան ստ։ Բնականաբար, բնական գիտությունների թևում շատ մասնագետներ գերադասում են տպագրվել վարկանիշային պարբերականներում, որոնցից շատերը արտերկրում են։ Հենց որ շատ կարևոր է, որ պարզապես մեր աշխատանքը հնարավորինս լավ գնահատելու համար մենք տպագրվենք այն պարբերականներում, որը որ հենց ցույց է տալի մեր աշխատանքի որակը։ Շատ լավ, եթե կարելի է նաև նշեք 2022-ին ինչ առաջնահերթություններ ունեք, որոնք են լինելու ձեր ուշադրության կենտրոնում։ Աշխատանաշնորման կանոնակարգի հետ կապված որոշակի փոփոխություններ նախատեսում ենք ունենալ, այսինքն աշխատանքներ լինելու են ուղղությամբ համաղեկավարի ինստիտուտը այս պահին տեխնոլոգիական ատենախոսությունների համար ասպիրանտների համար գույություն չունի, այսինքն ասպիրանտները չեն կարող ունենալ երկու ղեկավար, իսկ այդ առանձնությունը կա ունենալ ղեկավար թե Հայաստանում, թե արտերկրից։ Այսինքն այդ հնարավորության վրա աշխատելու ենք ու հուսանք, որ 2022 թվականին դա հնարավոր կդարձնենք։ Շնորհակալ եմ, ուրիշ ավելացնելու բան ունեք։ Տարբեր աշխատանքներ արվելու են, որոշների մասին արդեն ընթացքում իսկ խոսվեց։ Կարծում եմ, որ 2022-ը բուռնա լինելու։ Շնորհակալ եմ շատ, դուք հարցեր ունեք, գործունեք, չգա։ Շնորհակալություն ձեր գործային հաջողություն, ավարտենք։ Շնորհակալություն ձեզ։